Հերը խոսած լուցին գաղտնելս վաս ծանոտ է կաղացը և հգծը պետերի և ինչ վերաբերմունք ունեք։ Ինչ հերը խոսած, այդ որ բան խոսած, ինչ կարամ ասեմ, մարդիկ ծառայական խոսակցություն են տարի։ Անշնորհքություն է եղ, ինչ է եղ է։ Ինչ առումով։ Հենց որ այդ լսելու պահով, որ կաղտնել, իրավունք չունեի լսեի։ Իսկ բովանդակությանը ծանոտ չեք։ Չէ։ Դե ինչ որտեղ կա, վրիպում կա, ես տենց կարող եմ պարզաբանել, մեկնաբանել, վրիպում կա։ Ծանոտ եք այդ կաղտնելսված հեռախոսազրույցին։ Լսել ենք։ Ինչ վերաբերմունք ունեք։ Վատ։ Բոլորովին, այդ նշանակում այդ համակարգեր չեն աշխատում։ Իսկ բովանդակային առումով լսել եք, ինչ կարող եք ասել։ Ընդունելի չի, ոչ երևույթը, ոչ բովանդակությունը ընդունելի չի։ Շատ ցավալի է, շատ ցավալի է, որ ամենա փակված հաստատությունը պաստորին լսվում է, ով ուզինա այն ամեն ինչ կանի, շատ սարսափելի բան է, գոնե մեզ համար, Հայաստանի համար։ Ինչ ազդակ կարող է լինել։ Որ պետք է, դու պետք է անմտակությունը պետք է մակարդակի լինի, որ նման բաներ չլինի, մենք էլ մեզ ապահով զգանք այսպեսի բաներից։ Ուզես չուզես, չէ, դա նորմալ չի։ Ուզես չուզես, եթե խաղ ինքը, այսինքն Ռոբերտ Քոչարյանը կատարել է հանցագործություն, դու պատրվի, եթե ոչ, ոչ։ Սկզբից իհարկե մեծ ստրես տարանք, մեծ ստրես տարանք, որ գիտեք ինչն է բան, որ իրանց ինչ-որ տեղ իրանց թույլությունը, որ թույլ են տալիս, ինչ-որ իրանց լսեն, այլի շատ շատ, ոնց իրանց թույլ, ինքը ԱԱԾ-ի բանն է, ոնց կարա։ Դա իմ մոտ մտահոգությունը առաջացնում, որ ոչ մի լավ բան ես չեմ սպասում, բացարձակապես, հույս էլ չունեմ, որ լավ բան կլինի։ Ոչինչ չի փոխվի, ինչ պետք է փոխվի, բացարձակապես, ամեն առումով, եթե որևէ բան փոխվի, ինչ-որ նախադրյալներ պետք է երևա, իսկ սրան բռնելով, նրան բռնելով, հետո բաց թողելով կամ հենց հարշեն լուծում։ Գիտեք ինչ, ես ձեզ մենակ մի բան կասեմ, ասում են ձուկը գլխից է թեթված, բայց դա սուտ է, դա պոչի համար արդարացում է։ Ոնց որ առաջ էր, ոնց որ կրկնվում է հիմա։ Այսինքն առաջել էին բանանում, դատավորներին ցելադրում, հիմա էլ ըստ երևույթին, եթե բուն հեռախոսազրույց լսենք։ Ձեզ մոտ մտահոգություններ առաջացնում է։ Իհարկե, մենք վերափոխում ենք սկզբ։ Միջամտություն եղել է, որ լսել են, միջամտություն եղել է։ Թարմած էր արդարադատությանը և մեր պետականությանը, և նման բաները պետք է խիստ պատժելին լինեն։ Ռետացյանի պաշտոնատար անձիկ այդպես ազատ բաց չպետք է խոսան, նախ պետք է նրանց գծերը փակ լինեն թերևս, մնացած հարցերը արդեն պետք է իրավասում արմինները զբաղվեն, ինչ են խոսվել, ինչպես են խոսել և ընդհանրապես այդ ամեն ինչը որոշակի մտահոգություն կա։ Շատ կուզեի, որ ամեն ինչ հարթ լիներ, շատ կուզեի ամեն ինչ հեղափոխություն ձետով շատ լավ ընթանար, ես հետ կուզեի, ես շատ էի հավատում, որ ամեն ինչ շատ լավ կլինի։ Չնշում կա, բայց դե իրանք իրանց առանձնանում են, ժողովրդին էլ չեն հաշվի առնում։ Այն կադրերը, որ հիմա կան իրավապահ համակարգում և նույն ԱԱՑ ղեկավարը և ՀԿՑ ղեկավարը, իրանք հին կադրեր են և բնականաբար հին համակարգում աշխատել են, հետևապես ինչ-որ հին ավանդույթներ իրենց մեջ արմատացած են և դժվար է և ինձ համար ճիշտ ասած ես որևէ ինչ-որ ակնկալիք չունեի, որ ինչ-որ հրաշք տեղի կունենա։ Իմ կարծիքով ճյուղորդեն ով ինչ անի և ինչպիսի գործնեություն տարածի, ուղորդումն է սխալ, ըստիս։ Նոր Հայաստանին հարիր է դա։ Ոչ, իհարկե հարիր չէ։ Իմ կարծիքով Նոր Հայաստանը պետք է ձերբազատվի նման օրինակ անձանցից, անվտանգության, պատասխանատվության խնդրով, եթե մոտենում ես այդ կողմից, ուրեմն այո, կպահանջեի, որ նրանք իրոք լքեին իրենց պաշտոնները։ Գուցե դեռ մենք չենք հասել այն մակարդակին, որ ասենք բարձրաստիճան պետական պաշտոնյան նման սխալի համար, չսպասելով, որ իրան աշխատանքից հեռացնեն, ինքը հրաժարական տա։ Մենք ցավոք սրտի դեռ այդ մակարդակին, մեր քաղաքակրթությունը դեռ այդ մակարդակին չի հասել։